չգնահատվեն այնպես, ինչպես իրավապահներն են գնահատում այս պահին, այլ գնահատվեն այլ կերպ։ Հարգելի նախագահ, կներեք, էլի, քարոզչության վերջի րոպեներն են, սա արդյոք հակաքարոզչություն չի մեր դաշինքի նկատմամբ։ Պարոն Եկոյան, ավելի զգուշավոր։ Այս դեպքում հիմնավոր է դիտողությունը։ Պարոն Եկոյան, ես որտեվ դիտարկման անդրադառնամ։ Ես քարոզչությանը մասնակցող սուբյեկտ չեմ։ Կապ չունի, դուք կենտրոնական ընտրական հանձնաժողովում եք, կենտրոնական ընտրական հանձնաժողովի այս նիստը ուղիղ հեռարձակվում է։ Շատ լավ, որ եզրը կարա դիտարկվի հակաքարոզչություն։ Ըստ կենտրոնական Ուժի անունը մի տվեք, մենք հասկանում ենք։ Հա, շատ լավ։ Ուժի անունը կարող չտամ։ Բայց դե բոլորը գիտեն, որ դուք եք այդ ուժի ներկայացնում։ Դե հիմա հանրորեն լուսաբանվում է, այս սենց հիմա թիրախավորում չի։ Հարգելի։ Հիմա վերջի րոպեները մենք ծախսում ենք այս իրավական անհեթեթության վրա։ Հասկացանք։ Չէ, բայց չեղավ։ Պարոն Եկոյան, ամեն դեպքում, պարոն Եկոյան, զգույշ լինեք։ Հարգելի, ինչքանով որ այս հիմնավորություններ որակում։ Ես ձեր երկուսի միկրոֆոններն էլ անջատել եմ։ Պարոն Եկոյան, ես ձեր միկրոֆոնը անջատել եմ, տիկին Մելոյան, ձերն էլ եմ անջատել։ Ու երբ մինչև ձայն չտամ, չեք խոսում։ Վերջ, հարգելի լիազորներ, հարգելի լիազորներ, հիշեցնենք, դուք հեռուստաբանավեճում չեք։ Էդ եմ ասում, հեռուստաբանավեճում չեք, ժողովուրդ ջան։ Սա դուք եկել եք Կենտրոնական ընտրական հանձնաժողովի նիստի, որտեղ որ քննարկվում է, պարոն Եկոյան, ձեր կողմից ներկայացված դիմումը, պարոն Վարդանյան, որ դիմումը վերաբերում է ձեր դաշինքին, եւ դուք էլ, այո, եւ դրա համար հորդորս, բանավեճի չենք վերածում։